բոլորիս հայտնի զբոսաշրջային քաղաք Անապան։ Այն Ռուսաստանի Դաշնության Կրասնոդարի երկրամասում Անապայի քաղաքային օկրուգի վարչական կենտրոնն է։ 2016 թվականի մարդահամարի տվյալներով այստեղ բնակչության թիվը կազմում է 73410 մարդ։ Անապան գտնվում է Կրասնոդարի երկրամասի հարավ-արևմտյան հատվածում Սև ծովի ափին։ Այն հիմնադրվել է 1781 թվականին։ Այստեղ Կովկասյան անտառածածկ նախալեռներն իրենց տեղը զիջում են ծաղկած հովիտներին, իսկ Թամանի դաշտերը հատվում են ծովային գետաբերաններով։ Ամառային շոգը մեղմացնում է ծովից եկող զով քամին։ Քաղաքի կլիման միջերկրածովյան է, շատ հազվադեպ, մոտ 10 տարին մեկ անգամ Անապայում տեղի են ունենում ծանր սառնամանիքներ։ Նշենք, որ մենք ներկա էինք սեզոնի բացմանը, որի ընթացքում հետաքրքիր միջոցառումներ, տարբեր խմբերի ելույթների ականատես եղանք։ Իդեպ, այս աճպարարը ևս մեր հայրենակիցն է։ Անապայում կա համախմբված և ամուր հայ համայնք։ Տեղեկանալով մեր այցելության մասին, համայնքի ներկայացուցիչներից շատերը շտապում էին մեզ հետ հանդիպման, կիսվելու իրենց անելիքներով և մտահոգություններով։ Դե, իսկ մեր ներկայությունը ավելի էր պարտավորեցնում մեզ լսել մոտիկից շփվել այն մարդկանց հետ, որոնց տարբեր տարիներ ճակատագիրը բերել էր այստեղ։ Նորից անդրադառնալով քաղաքին, չենք կարող չխոսել մեր հայրենակիցներից մեկի մասին։ Ռուսական բանակի հաղթանակի և Անապայի ամրոցի գրավման գործում որոշիչ դեր է խաղացել նշանավոր ռուսական նավատորմի ծովակալ Լազար Մակարի Սերեբրյակովը։ Նիկոլայ առաջին ցարի 1846 թվականի դեկտեմբերի 15-ի հրամանագրով Անապա ամրոցը ստացել է քաղաքի կարգավիճակ։ Այդ պահից սկսած Անապան դարձել է համշենահայերի արտագաղթի կենտրոններից մեկը։ 1942 թվականին Անապան գրավվել է նացիստական ռումինական զավթիչների կողմից, որը տևել է 1 տարի։ Անապայի ազատագրման գործունեության պլանավորման գործում մեծ ներդրում է ունեցել հայտնի ծովակալ Իվան Ստեփանի Իսակովը, որը ծանր վիրավորվել է Տուապսեի շրջանում։ Փաստորեն, դեռևս 19-րդ դարում է սկսվել հայերի հոսքը Անապա, իսկ ահա 1991 թվականից հետո քաղաքում հայերի թիվը գնալով ավելացել է։ Ընդհանրապես, Անապան հայ պատվավոր քաղաքացիների պակաս չի ունեցել, և այսօր էլ չունի։ Նրանց շարքերում էր 72-ամյա Գենադի Ղազարյանը, ով եղել է պատասխանատու անձ, մի շարք աշխատանքներ է կարգավորել երկաթուղային ոլորտում։ Հերս մերս ծնվել են Խարպերտ, это Западная Армения, Эрзрум, Խարպերտ, вот в этом районе, Թորիկներս, Владикавказում, խոսում են, գրում են, գարտում են հայերեն. Армянская церковь преподают армянский язык, и они сами пошли выучить, они в университете учатся. Среди нашей нации, вы знаете, очень много образованных, интеллигентных людей, очень много порядочных людей. Я бы хотел, чтобы они в этом духе воспитывали своих детей, чтобы никому ни в Армении, ни во Владикавказе, ни тем более за границей не было стыдно, что вот наши люди, наши национальности как-то неподобающим образом себя ведут. Хотя я должен сказать, здесь все-таки диаспора сильная, она очень большую воспитательную роль играет. Вот Лев Георгиевич Адамян был, а до этого Николай Арамович Испирян был. Это действительно организация. Арсен Аназаспович. Это очень большие организаторы, уважаемые люди. И поэтому все-таки к ним прислушивались. Искса Вастаковор Бжишк, Анапа Кхагаки Патвавор Кхагакаци, Владимир Аванесович Кисандрина. Вора Тегадырвацы Кхагаки Бану Канкюну. Լևոն Ադամյանը 17 տարի ղեկավարել է հայ համայնքը։ Երիտասարդ կադրերով է զբաղվել։ Նախկին բռնցքամարտիկը սպորտին վերաբերող հարցերում հայ մարզիկների ներկայությունն է ապահովել Անապայում և Կրասնոդարի ողջ երկրամասում։
Դե մենք շատ բան ենք անում այսօր, որ մենք ունենք տարբեր դպրոցներ, լողից սկսած, ջուդո, սամբո, գիմնաստիկա, բոքս, մեր երեխեքը պարապում են, բացի դրանից մենք դրանով չենք պրտում, մենք նայում ենք, որ մեր տղեկը, ովը ժամանակը գալիս են, անպայման գնան ծառայեն, բանակ, աշխատում ենք տենանք, ուր են գնում ծառայեն, աշխատում ենք, որ մեր երեխեքը չլնեն նարկաման, չլնեն ալկոգոլիկ, եւ լինեն նորմալ մեր պետությունի օգնական. Այո. Հանդիպումների պակաս չունեցանք մեր հայրենակիցների հետ. Ամենաուրախալին այն էր, որ հայ երիտասարդների շատ հանդիպեցինք համայնքում։ Համայնքի ղեկավար Ռուսլան Կագրամանյանն է։ Տպավորված էինք նրա ավյունով և հայրենանպաստ գործունեություն ծավալելու ցանկությամբ։ Համայնքի երիտասարդ ղեկավարը ի շուրջն է հավաքել իր նման մտածող հայերին և բացի համայնքային գործունեությունը կարևոր գործ է անում սփյուռք-սփյուռք հարաբերությունների զարգացման համար։ Если говорить о личном, о семье, у меня отец армянин, мать у меня русская. Родился я тут, дети родились тут, мама родилась тут. Мама блондинка белоснежная, отец армянин. Родился в городе Евлах, Азербайджанская ССР на тот момент переехал в 1967 году. Моя родина историческая Армения, это бесспорно. В моих жилах течет армянская кровь, я этим горжусь. Мы развиваем молодежную политику, мы развиваем культуру, мы прививаем патриотизм. Мы очень по спорту мы делаем усилия по открытию спортзалов, привлечению тренеров. Сколько это времени у нас займет, но мы хотим сделать большую общину. Большую, огромную общину с актовым залом, с классами для преподавания армянского языка, с классами, музыкальными классами. Տպավորիչ էին համայնքի ջեր երիտասարդները։ Համակարգող Լիլիթը երիտասարդական թևի հետ էր աշխատում։ Երկար զրուցեցինք մեր երիտասարդների հետ։ 44 օրյա պատերազմից, այստեղի ավանդույթներից, հայկական մշակույթը պահպանելուց և այլն։ Մենք այս պահին մտածում ենք մեր լոգոտիպի մասին, որովհետև ուզում ենք, որ երիտասարդների թիմը ունենա իր լոգոտիպը Instagram-ի էջի համար և մնացած բոլոր միջոցառումների համար, և երեք տարբերակ ունենք, ընտրեցինք այսօր երրորդ տարբերակը և արդեն կշարունակենք աշխատանքը։ Տիկին Կարինեն Անապայի հայոց լեզվի գլխավոր և բազմավաստակ ուսուցչուհին է։ Նա մեծ առաքելություն ունի համայնքում։ Այստեղի կանանց խորհուրդը ստեղծել է հաշվեհամար, որի միջոցով յուրաքանչյուր ամիս գումար է փոխանցում 44 օրյա պատերազմի մասնակիցներին։ Պատերազմի առաջին իսկ օրերից ես որոշեցի համախմբել տեղի հայ կանանց։ Սկզբնական շրջանում մեր թիվը 3-ն էր, հետո դարձավ 38-ը։ Մենք սկսեցինք բարեգործական միջոցառումներ։ Այս կարճ ժամանակում անց են կացվել 20-ից ավելի բարեգործական աշխատանքներ։ Հիմնական նպատակը մենք ոչ մեկից գումար չենք հավաքել, մենք ինքս աշխատել ենք այդ գումարները։ Անձնապես մենք կապվում ենք տվյալ մարդկանց հետ, մենք ունենք տարբեր մարդիկ տարբեր քաղաքներում, ուղարկում են տվյալները ստուգվում են, և մենք ունենք արդեն 79, այստեղ անգամ չենք հասցրել մյուսների նկարները տեղադրել, 79 այսպիսի հերոսների ուղարկվել է այդ նյութական օգնությունները։ Բարև Հայաստան! 44 օրվա պատերազմի ընթացքում, որ երեխաները հավաքվեցին, կազմակերպվեցին, իրենց ակտիվությամբ, իրենց հայրենասիրությամբ, ուղղակի մեզ նոր ուժ են տալիս, այնքանով, որ ես զգում եմ, որ մեր աշխատանքը, որ սկսել ենք 89 թվականից Անապայում, իզուր չի անցել։ Մեր զրուցակիցը համայնքի նախկին ղեկավար Արսեն Էիրյանն էր։ Այստեղ նրան շատերն են ճանաչում։
քանի որ նա ամբողջ Կուբանի պատվավոր շինարարն է և Անապայի շատ շենք շինություններ կառուցվել են հենց նրա ղեկավարությամբ։ Мне посчастливилось в городе Анапе, мне указом президента вручили почетный заслуженный строитель Кубани и почетный Россия. Всегда хочется какие-то орнаменты вставить или еще что-то. Смекалка, наверное, какая-то все же есть у нашего народа, которая помогает в работе, смекалка. Некоторые импровизационные моменты такие в строительстве, они очень помогают. Ինչպես մյուս քաղաքներում Անապայում եւս փառքի ծառուղիներ կային։ Այնտեղ տեղադրված են մեծ հայրենականի մասնակիցների կիսանդրիներն ու մուշակոթողները։ Գեղեցիկ, կոկիկ ու հաղթանակի շունչը ներկայացնող մի վայր, որտեղ տեղ էին գտել նաեւ մեր հերոս հայրենակիցների մասին պատմող հուշարձանները։ Ծանոթացանք նաև Բագիյան եղբայրների հետ։ Նրանցից մեկը 1977 թվականից մինչև 2020 թվականներին եղել է ինժեներ-տեխնոլոգ և Անապայի երկաթ բետոնե գործարանի գլխավոր տնօրեն։ Շուտովին процветала вот это самое моё большое желание. И что туда когда едешь, чтобы ты приехал, сказал: "Вот моя родина, как она цветёт и пахнет". Մեր հաջորդ հանդիպումը Համշենահայ Էդուարդ Դարիբալթայանի հետ էր։ 50 երկիր է շրջել, սակայն միայն հայրենիքում հայտնվելուց հետո է հասկացել, որ աշխատել պետք է սեփական երկրում։ Нужно поменять, я думаю, отношения и более проводить больше мероприятий, больше мы должны знать за Армению, Армения должна больше знать за нас. С детства я помню, что у меня дед их делал, дел из тута и шелковицы делал. То есть считал, что это чисто наша армянская инструмент. Но когда я стал расти, когда общаться, я видел, что у греков и вообще у причерноморских турок и всех, кто там жили, это такой инструмент этих народов. Ամենաշատը ուրախացրեց իննամյա Մերին, որը տիրապետում էր մի քանի երաժշտական գործիքների։ Մանուկներին լսելով հավատով ու հույսով ներշնչվեցինք մեր լավ ապագայի նկատմամբ։ Վստահ, որ մեր գենոֆոնդը չի կորելու այս տարածաշրջանում։ Տպավորիչ էր նաև մեր հանդիպումը Ավդալյան եղբայրների հետ։ Նրանց ընտանիքը բավականին հայտնի է Ռուսաստանի Դաշնությունում։ Եղբայրներ, ովքեր շատ բան են անում հայապահպանության համար։ Հենց առաջ երկրին հարցնում է, թե հայկական դպրոց կա, որովհետև մենակ ես չէ, 400 երեխա է գուջուրեղում։ Նրանք հարցնում, ասում են չէ, այս թվին կտրած 48 թվին Ստալինը փակում է հայկական դպրոցները։ Գալում է Անապա, հայկը չկա, չի մնում, գնում է Ուսլաբինսկ, Կիրայոն, Վաստոչնի գյուղ, որտեղ ես ծնվում եմ, դեր մեր օրգենալ, դեր դպրոց չկա։ Գնում է Արմավիրում, երեք հատ դպրոց է ժամանակ եղում, երկուսը փակում են, մեկը մնում է, վերս մնում է դեր։ 22 տարեկան է, փող է արդարը աշխատել, ոչ դա մեծ փող է աշխատել, լատուն է շինը։ Արդեն, ասես տունը ձևափոխը մորս վրա, որ ես վրեց հող չունենամ, դեսով էլի ժամա հայել։ Մի հատ հող կվերցնեմ բարը, ու կշնեմ բարը, ոչը։ Արդեն շնել եմ ծոկոլը, բայց հորս բան չեմ ասի։ Եգանք սպես վրաց, սպես մարմուրեց վրաց, եգանք, մոտըցը հետա սմեն։ Լավ է, բայց ֆունդամենտը թույլ է։ Ես են սկսում եմ իրան ապացուցել, որ արմատուրա են տրել, բան, բիտոնը սենց բիտոն է, սում է գայք ես բան չես հասկնում։ Ուշտ հետեց, այդի քոնը չէ, թուլ է, որովհետև ուրիշի հողի վրա է։ Երկար կարելի է խոսել նրանց մասին, վստահ ենք, որ նրանց գործունեությունը ներկայացնելու համար առանձին հաղորդում պետք է պատրաստել։
Ընդհանրապես շրջեցինք մի քանի շրջաններով, այդ թվում եղանք Սուկոյի շրջանում։ Վրեժ Ատմաչյանի հետ նույնպես զրուցեցինք։ Շինարար է մեր հայրենակիցը, ում նախնիները 19-րդ դարում են հայտնվել այս կողմերում։ Հայախոս հայերի պակասը շատ էր այս տարածաշրջանում։ Գուցե եւ նորմալ է, քանի որ շրջապատն ու միջավայրն են դա պարտադրում։ Մեր հայրենակիցների գործունեությունը այս շրջանում բարձր է գնահատված։ Իրենք ունեն իրենց ձեռագիրն ու անունը։ Բայց մենք շտապում էինք լինել ամենահայկական վայրում, Հայկաձոր գյուղում, որը գտնվում է կենտրոնից 9 կիլոմետր հարավ-արևելք։ Գյուղում կա հայկական մեծ եկեղեցի, գործում է նաև Արինբերդ հայկական մշակութային կենտրոնը։ Մեզ համար արդեն հարազատ դարձած համայնքի ղեկավարի ուղեկցությամբ շրջեցինք գյուղում։ Հայտնվեցինք նաև Սուրբ Գևորգ եկեղեցու տարածքում։ Գեղեցիկ խաչքարներով լեցուն այս տարածքում հայկական շունչը անասելի մեծ էր։ Զրուցեցինք նաև եկեղեցու հոգևոր հովվի հետ։ 2016 թվականին է տեղի ունեցել եկեղեցու բացումը։ Տեր Երեմյան սիրով ծանոթացրեց եւ ներկայացրեց եկեղեցու պատմությունը։ Նշեց, որ այստեղ գալիս են ոչ միայն հայեր, այլև օտարներ, հիանալով կառույցի գեղեցկությամբ եւ հոգեւոր հզորությամբ։ Այս տարածքը տրամադրվել է եկեղեցական համայնքի Սուրբ Գևոր եւ առաջի խաչքարը երբ որ տեղադրվեց եւ այդպիսի տարեկան ամեն տարի այսպիսի մի սովորություն դարավ տոնել այդ խաչքարի տոնը մայիսի վերջի կիրակին։ Խառնամուսություններ կան, դե չես կարող ստիպել, որ միայն ասենք լինեն հայ-հայի հետ։ Որպես եր մեր թվումներով սվարտապանանց եվ մի նարիրը զիկոցիցուն այդ պրտի ազնեց չէ։ Զիկոյ արգավիթյուն և զորություն և պարգավիթյանը սավիտենից ամեն, ըս գործս ձերած մերոց ուղիղարայ մեզ դեր և ըս գործս ձերած մերոց հաջողա մեզ։ Հայկաձոր գյուղը յուրօրինակ էր նաև իր էներգետիկայով։ Այն բնականաբար հայկական էր։ Ճիշտ է, ռուսական դպրոց էր գործում, սակայն հայկական դասաժամեր ևս կային, որտեղ հաճախում էին մեր գեղեցիկ հայ բալիկները։ Հանդիպեցինք նաև դպրոցի շրջանավարտներին, որոնք հենց այդ օրը հրաժեշտ էին տալիս կրթօջախին։ Տեսնում եք, ինչ գեղեցիկ հայկական շուրջ պար են բռնել մեր շրջանավարտները։ Գյուղում կար նաև գրադարան և մշակույթի տուն, որտեղ իրենց ուրույն տեղն էին զբաղեցնում հայ գրողների գրքերը։ Իսկ սա Վլադիմիր Բագիյանի կալվածքն է, որտեղ զբաղվում են գինեգործությամբ։ Մեզ իսկապես զարմացրեց այս գեղեցիկ կալվածքը։ Երկար զրուցեցինք Վլադիմիր Բագիյանի հետ գինիների տեսակներից, գինեգործությունից և իհարկե հայաստանյան իրադարձություններից։ Մենք շատ ենք ուզում եկեք ստեղ, ձեզ շնորհակալ ենք, գինին կա, գինին կա, ադդխատ արեք։ Владимир Арамович хранитель не просто, скажем, технологии виноделия. Да, он относится к особо важным технологам, потому что он изготавливает уникальные вина. Я не шутя говорю, я знаю все виноделие Кубани, как бы всех армяне, которые в этом участвуют, но он хранитель уникальных технологий десертных вин. У нас два предприятия на территории России, это на удивление, Владимирская усадьба здесь. И может быть, Массандра в Крыму, которые могут произвести настоящие каморы. Շատ հետաքրքիր մի կառույց էլ կա Անապայում, Սուրեն Առաքելյանին նվիրված, որը 89-րդ դիվիզիայի ավակ սերժանտ է եղել, հուշարձան թանգարան, այն հիմնել են մեր հայրենակիցները։ Ամեն տարի մայիսի 9-ին մեր հայրենակիցները այցելում են այստեղ և մեծ շուքով տոնում հաղթանակի օրը։ Անապայի հայ համայնքը հիմնել է Նիկոլայ Իսպիրանը 1987 թվականին և հենց իր անունով էլ համայնքը կոչվում է։
Ծանոթացանք նաև անապայում գործող սպորտ դպրոցի, սամբոյի և ձյուդոյի մարզիչ Վլադիմիր Շահմուրադյանի հետ. У нас хорошие большие результаты есть и будут еще лучше. Вот. На первенстве мира мы заняли первое место по дзюдо команде в Чили, по самбо призерами первенства мира стали. Вот. В этом зале тренируется огромное количество детей, до 150 человек. Սպորտը փրոցը վերանորոգվել է մեր հայրենակիցների շնորհիվ, կահավորվել նրանց միջոցներով։ Այստեղից շատ հաջողակ մարզիկներ են դուրս եկել։ 25-ից 30 000 հայեր կան այսօր անապայում։ Համայնքում հայկական ավանդույթները պահողներից էին նաև Հայաստանից մեկնած ծնունդով Վանաձորից Վրեժ Բուլղադարյանն ու նրա կինը Նաիրա Գրիգորյանը. Արևիկ վոկալ անսամբլ են ստեղծել, ժողգործիքների դասարաններ բացել և քաղաքում կազմակերպող բոլոր միջոցառումներում ներկայացնում են մաքուր հայկական մշակույթը։ Անհասկանալի վիճակ է, 93 թվականին ես դուրս եկա Կիսլավոցկ, Կիսլավոցկից ստեղ ունենք մեզ դիասպորա ենք ունեցել, մեր Նիկոլայ Արամիչ Սպիրյան հիմնադիրներից մեկն ինքը, ամենա մի խոսքով շատ լավ մարդ, կինը Վայլան, հրավիրեցի ինձ ստեղ, ես եկա, որ մշակույթը զարգացնեմ, ունենք լավ երեխեք, տաղանդավոր երեխեք, ու ինձ նվիրեցի երեխեքին, այսօր աշխատում եմ Փառք Աստծո, քանի որ օտարում ենք իրանց օրենքներով, ամեն դեպքում պահում ենք, որ մեր ազգայինը չմոռանա նորաճող սերունդը, քանի որ մեծ մասը ցավոք սրտի ռուսախոս է։ Փառք Աստծո, Կարինե Յուրիևնան իր ուսուցիչների խմբով երեխեքին հայերեն լեզու, գրականություն, մեր մի խոսքով մեր պատմությունը հայկական, կրոնի պատմությունն են անցնում, ու մենք էլ աշխատում ենք երաշտական դաստիարակություն երեխեքի զարգացնենք, որ իմանան մեր հին ազգագրական երգերը, ռիթմերը մեր։ Մեր երեխաների մշակութային ծանոթությունն ու զարգացվածությունը պարոն Վրեժի և տիկին Նաիրայի վրա է։ Բուլղադարյան ընտանիքը ջանք ու եռան չի խնայում հայ մշակույթը տարածելու համար։ Աշխարհի համար ու հարց չի լուծված, մեզ համար պարք է, որտեղ Աստված։ Всем моим соотечественникам большой-большой привет. Мы помним, мы гордимся всей нашей страной. Мы как можем помогаем, мы вместе, и это очень важно. Главное – это единство. Всем привет и большой любви. Իսկ այս գեղեցկատեմ աղջիկների ստեղծագործությունները մեզ ուղակի հիացրեցին։ Ավելի շուտ կնախնդրեմ մահանալ, քան թե կամքս թողնել հեռանալ։ Հերոս տղաներ գնացին կռիվ ու սլացան երկինք աստղով լուսաբաց, հարվեցին աստծո լուսավոր կամքին, հոգիները մանկուր հագստացրած։ Թող ոչ մի մայր չզգա մանկան կարոտ, կանայք սպասելով երբեք չմնան, աղջիկները իրենց համար սրտով քաչ զինվորի գինն իմանան։ Անապայում ապրող մեր հայրենակիցների հետ ծանոթությունից և բովանդակալից շփումներից հետո դժվար էր բաժանումը։ Շնորհակալ ենք Անապայի հայ համայնքի ղեկավար Ռուսլան Կագրամանյանին և իհարկե մեր բոլոր հայրենակիցներին հագեցած տեղեկատվության համար։ Հավատով և վստահությամբ ենք վերադառնում, քանի որ համոզված էինք, որ այստեղ մեր հայրենակիցները թեև իրենց պատկերացումներով, բայց պահում են իրենց հայությունը։ Իսկ մենք շարժվենք առաջ և միասին բացահայտենք մեր հաջորդ հայկական գաղթաջախը։